Կոռուպցիան բիզնեսում առկա է եւ դրա դեմ պայքարը կառավարությունն ու քաղաքացիական հասարակությունը սկսում են այդ մասին բարձրաձայնելով։ Դեկտեմբերի 10-ին եւ 11-ին աղվերանում տեղի ունեցավ բիզնես ոլորտի կոռուպցիոն ռիսկերն ու բարեխշտության հիմնախնդիրները Հայաստանում աշխատաժողովը։ Մի քանի տասնյակ բիզնես կազմակերպությունների եւ փորձագետների մասնակցում էին այս քննարկման, ասելու այն ինչի մասին դեռ չի խոսվել։ Այս աշխատաժողովը կազմակերպվել էր դեռևս 2015 թվականի սեպտեմբերի 23-ին մեկնարկած պետություն քաղաքացիական հասարակություն հակակոռուպցիոն աշխատանքային հարթակի շրջանակներում։ Մենք նաև ողջունում ենք այն ընկերություններին, որոնք այսօր բիզնես կազմակերպություններին, բիզնես միավորումներին այսօր արդեն սկսել են այդ խնդիրները վերհանել եւ պատկան մարմիններին ներկայացնել, որովհետեւ խնդիրների վերահանումից հետո է միայն հնարավոր քննարկել եւ դրանց լուծումները առաջարկել։ Բիզնեսի ինքնամաքրման եւ այս ոլորտում ներքին կոռուպցիոն ռիսկերի կանխարգելումը կառավարության կարևորագույն հիմնախնդիրներից մեկն է։ Աշխատաժողովի մասնակիցներին վստահեցնում էր արտադրության փոխնախարար Սուրեն Քրմոյանը։ Նախկինում միայն խոսվում էր հանրային ծառայության ոլորտում կոռուպցիոն ռիսկերի մասին, բայց հաճախ մենք մոռանում ենք խոշոր ձեռնարկությունները, այդ թվում պետական մասնակցության ձեռնարկությունները, մենք մոռանում ենք խոշոր ընկերությունները, որոնք մենաշնորհային դիրք ունեին, մենք մոռանում ենք այն վնասները, որոնք որ կոռուպցիան հասցնում է փոքր միջին ձեռներեցությանը, եւ մենք փորձեցինք լսել խնդիրները։ ԵԱԿ-ի Երևանյան գրասենյակի ղեկավար դեսպան Անդրեյ Սորոկինը աշխատաժողովի ժամանակ շեշտեց, որ բիզնես ոլորտում կոռուպցիայի հաղթարումը ինչպես գրասենյակի, այնպես էլ Հայաստանի Հանրապետության կառավարության ուշադրության կենտրոնում է։ ԵԱԿ-ի Երևանյան գրասենյակն աջակցում է կառավարական մարմիններին եւ քաղաքացիական հասարակությանը իրենց հակակոռուպցիոն պայքարում, հասարակական սեկտորի բարեփոխումների իրականացման եւ խրախուսում է երիտասարդների հակակոռուպցիոն կրթության ծրագրերը։ Կոռուպցիան հարվածում է հենց տնտեսության հիմքերին, ասում է Հայաստանում Եվրոպական Միության Պատվիրակության Համագործակցության բաժնի ղեկավարի տեղակալ Խոսե Մարիա Մեդինա Նավորան։ Կոռուպցիան սարսափելի երևույթ է, քանի որ այն խաթարում է արդարության սկզբունքները։ Իսկ խնդրի մասին բարձրաձայնելու եւ խոսելու համար աշխատաժողովին մասնակցում էին տարբեր կազմակերպությունների, ինչպես խոշոր, այնպես էլ փոքր ու միջին ձեռներեցության ոլորտից։ Այս միջոցառումը բացառիկ էր նաեւ նրանով, որ հենց բիզնես ընկերություններ համաֆինանսավորում էին։ Արթուրս Աղվերան Ռեզորտ ընկերության հիմնադիր Տիրանուշ Կայթյակյանը նշեց, որ այս քայլին գնացել են քաղաքացիական հասարակությանն աջակցելու եւ նման նախադեպ ստեղծելու միտումով։ Որ կոռուպցիայի դեմ պայքարը դա մեր երկրի գլխավոր ռազմավարական, եթե ոչ կարևորագույն, պետք է միջոցառումը լինել, քանզի որ կոռուպցիան սոցիալ-տնտեսական զարգացմանն է արգելում։ Արկային ոլորտի չարաշահումներ, կոռումպացված չինովնիկներ եւ օրենսդրական բացեր, որոնք թույլ են տալիս պետական մարմիններին դիմել կոռուպցիոն սխեմաների։ Բիզնես ոլորտի ներկայացուցիչները փակ քննարկման ժամանակ բարձրաձայնեցին տարբեր առարկաների մասին, ինչպես պայքարել այս ամենի դեմ։ Աշխատաժողովի մասնակից տեղեկատվական եւ հաղորդակցության տեխնոլոգիաների գործատուների միության գործադիր տնօրեն Լիլիթ Գևորքյանն առաջարկում է գնալ Հոնկոնգի ճանապարհով։ Հոնկոնգը Ethics Code սահմանելով իր բիզնեսի գործարարների միության կողմից, նա արգելակել է պարզապես պետական գնումների պրոցեսներում սև ցուցակի մեջ որևէ կերպ կոռուպցիայի հետ առնչված բիզնեսների մասնակցությունը։ Ուշ թե շուտ կարծում եմ մենք է նման իդեալիստական բաներին պետք ձգտենք մոտենանք։ Սա Հոնկոնգի կոռուպցիայի դեմ պայքարի անկախ մարմնի գործունեության արդյունքն է, հավելեց ՀԵԵ նախագահ Կարեն Զադոյանը։ Եթե օրենսդրությունը կատարյալ լինի, իսկ պետության ֆորմալ ինստիտուտները գործեն, ապա կոռուպցիայի մասին շատ խոսելու կարիք չի լինի։ Ամերիաբանկի տնօրինության անդամ զարգացման գծով տնօրեն Հայաստանում Ամերիկայի RF3 պալատի նախագահ Տիգրան Ջրբաշյանը նշում է, որ բիզնես այս խնդիրը փորձում է լուծել ոչ ֆորմալ ինստիտուտների կիրառման միջոցով։ Ես կարծում եմ այս դեպքում կոռուպցիան դա այդ տրանզակցիոն ծախսն է, այդ գումարային փոխանցումը, կոռուպցիան ինքը որպես ֆենոմեն, դա այդ սիվոլիշ այդ ոչ ֆորմալ ինստիտուտի աշխատանքի վճարն է, որը պետությունը անում է իդեմս կոռուպցիոն գումարների հոսքերի, իդեմս քաղաքական պաձերշկայի, իդեմս քաղաքասանիկային հարաբերությունների կամ իդեմս ասոցիացիաների միջոցով։ Սա դեռ ամենը չէ, այս աշխատաժողովի ժամանակ եղան բազմաթիվ առաջարկներ, որոնք արդարադատության նախարարությունը կամփոփի ու կներկայացնի պատկան մարմիններին։ Նշենք նաև, որ աշխատաժողովը կազմակերպել է ԿՀԿ-ների հակակոռուպցիոն կոալիցիայի եւ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի կողմից։ Գործընկերներն են արդարադատության նախարարությունը, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնն ու ինֆորմացիայի ազատության կենտրոնը։ Միջոցառումը իրականացվում է ԵԱԿ-ի Երևանի գրասենյակի Եվրոպական Միության ֆինանսավորմամբ եւ Արթուրս Աղվերան Ռեզորտ ընկերության համաֆինանսավորմամբ։